Երկրից գնալու մասին մտածում եք։ Ոչ, ոչ, մնալու եմ երկրում, մեր երկրի հետ։ Նենց որ չենք էլ մտածում այդ մասին։ Իհարկե ոչ։ Երկրից գնալու մասին մտածում եք։ Չէ, այդ էլի խնդրում։ Առայժմ ոչ։ Իսկ ձեր կարծիքով ինչու են մարդիկ լքում Հայաստանը։ Որ աղջիկս կանչի կգնամ։ Ուր կանչի։ Միացյալ Նահանգներ։ Իսկ ինչու եք ուզում գնալ։ Որտեղ ստեղ ապրել հնարավոր չի։ Էս սենց ղեկավարում են, օր-օրի մի բան քանդում տալիս ա ուրիշի։ Շաբաթ օրը գնում եմ։ Նավոսիբիրսկ։ Չէ, Առհասարակ ընդմիշտ գնալու։ Ընդմիշտ չէ, ընդմիշտ 70 տարեկան ուր գնամ, այս գյոզալ երկիրը թողեմ։ Իսկ ըստ ձեզ ինչու են մարդիկ լքում Հայաստան։ Որովհետև չեն կարողանում աշխատել, շատ դժվար է։ Ես էլի գոնե Ռուսաստանից թոշակ եմ ստանում, կարողանում եմ մի բան անել, աշխատում եմ, նկարիչ եմ, նկար եմ նկարում, տանում եմ վաճառում, տալիս եմ, վաճառում են։ Իսկ մարդկա ոչ մի բան չի կարողանում անել։ Մասնագիտություն էլ չունեն, բարձրագույն ավարտած են, ոչ մի բան չեն զբաղվել, մարդ գոնե մի հատ արհեստ պետք է ունենա, որ տարիքում օգտագործի։ Մենք եկել ենք երկիր, գնում ենք եւ գալիս ենք ու շատ էլ հավանում ենք։ Մեր մայրաքաղաքն է, ինչու չգանք։ Իսկ ըստ ձեզ ինչու են մարդիկ լքում Հայաստանը։ Լավ ապրելու համար։ Այստեղ դժվար է լավ ապրել։ Գումար վաստակելն է դժվար։ Ինչքան էլ վատ լինի, պետք է մնանք։ Իսկ վատ է հիմա։ Շատ։ Ուղղակի ձեն չենք անում։ Այո։ Ինչու՞։ Որովհետև ստեղ ապրելու ձև չկա, մեթոդ չկա։ Իսկ ուր եք ուզում գնալ։ Որտեղ աչքս կտրի։ Մտածում եք երկրից գնալու մասին։ Չէ, ինչի պիտի գնամ։ Ոչ, երբեք։ Գնամ մանգամ գամ, բայց ստեղ եմ ուզում, բայց աշխատանք չունեմ իմ մասնագիտությամբ։ Էդ ա իմ համար։ Մասնագիտություն ունեմ, բայց աշխատանք չունեմ։ Իսկ ըստ ձեզ ինչու են մարդիկ լքում Հայաստան։ Ինչու են լքում։ Ուզում են ապրեն, բայց իմ հասկանալով մենակ դրա մեջ չի, այդ ֆինանսի մեջ չի ապրելը։ Օրինակ տրանսպորտի մեջ մեկին դուր չի գալի կանգնած ձևը, մեկին դուր չի գալի, մարդը աշխատանքի հետ կապված խոսում է հեռախոսով, հենց նոր։ Իր հայացքից ես զգում եի, որ կողքի կնոջ այդ բանը դուր չի գալի։ Իրան դուր չեկավ իմ կանգնած ձևը։ Դժգոհ են մարդիկ։ Դժգոհ են։ Կյանքից դժգոհ են, բայց էդի չեմ կարա ասեմ։ Իմ հասկանալով, էդի Աստծո բացակայությունն է։ Իմ հասկանալով, որովհետև չկա ներում, չկա զիջում, չկա իրար հանդուրժել։ Դրա համար այսօրով եկել ենք, հասել ենք ստեղ։ Իրար ատում են, իրար չեն սիրում։ Մի քանի օր առաջ, հա, մի քանի շաբաթ առաջ ես չլսեցի, այդ տղամարդու տարիքով տղամարդ էր, իր հագածից երևում էր, որ խեղճ էր, բայց չլսեցի իրանց վիճաբանությունը ինչումն էր։ Ես վերևն էի ավտոբուսի, իրանք ներքևի այդ հատվածն էին։ Կնոջ արտահայտությունը ինձ մինչև հիմա ցնցել է։ Ես հա մատերս ու ձևը ցույց ա տալի, մատերս կկոխեմ, աչքի հետ կհանեմ այդ տղամարդու։ Ես չկարողացա ինձ զսպեմ, ասի ինչ ձև ես խոսում։ Դու քո կարծիքը ունես, նա իրա կարծիքը ունի, ինչը որ այսօր էդ ա, հա, ես ճիշտ եմ, դու ինձ պիտի լսես, ես ճիշտ եմ, դու ինձ պիտի ենթարկվես, բայց դու ով ես։ Ես իմ կարծիքը ունեմ, դու քո կարծիքը ունես։ Ոչ, իհարկե։ Ոչ։ Իսկ ըստ ձեզ ինչու են երիտասարդները ավելի շատ ձգտում լքել Հայաստանը։ Ну, բարձր ապագա կառուցելու համար, բայց նույնը կարող են կառուցել նաև Հայաստանում։ Բարդ вообще բան չկա էլի ընդհանրապես։ Պրոստը պետք է մնալ երկրում ու երկիրը շենացնել, ոչ թե ուրիշ տեղ երթալ, ուրիշի երկիրը շենացնել։